Սիրելի բարեկամ, քեզ եմ ներկացնում այս կատակները, եր եթե քո տխուր ու հոգնած պահերին նրանք կթեթևացնեն ու կոգնեն քեզ, ես երջանիկ կլինեմ։ Ժամանակ ա եղել, որ մարդիկ, հատկապես դա եղել ա սովի տարիներին, հնարավորություն չեն ունեցել իրենց երեխաներին պահելու, և եղել ա պահեր, որ երեխուն փաթաթած բարուրի մեջ տարել, մի պատի տակ դրել ու գնացել են, մտածելով, որ գոնե մի հարուստ մարդ կխղճա, կտեստի ու կտանի երեխուն կպահի, և երևի դրանով էլ երեխեն սովից կփրկվի։ Ուտես դեպքեր շատ են եղել, հիմա մի այդպիսի անեկդոտ, ուրեմն երկու ապարանցի գնում են, տեսնեմ փողոցում պատի տակ մի երեխա բարուի մեջ պառկած, գալիս մոտենում, տեսնում են սևամորթի երեխա է, սև երեխա, ապարանցին ես մեկն ասում, «Քադա Վալոդորիաս երեխուն վերցեն, կոպյա չոն»։ Այնա տասմ է լավ է ինչ կրծնես, չէ Վալոդյան օրի վերցեն մերնեմ չոնիտ, այնմար նովոս մի ինչ կրծնես, ինչի մոնու ասին չերեխոյա ու մերեխոնա վանց, ախպոր պես Վալոդ սիտես աննյան ծոմ մեղկտ, որի ես երեխոն վերցեն, նով ասման չես վերցում այտո, վերցում ես ինչ անես, մա ոս թե ինչ անես, սև երեխոյա, պահենք մեծաստան երեխեքին անգլեր ենք սորաստի վատո։ Մի ապարանցի քեֆը լավ բարձան մետ տրամվայ, վարորդին ասում է, «Ուապե ջան, մի տես ինչ ես անում, ես տրամվայատ, ու այստից կշմյած ուղիղ ու ապարան»։ Վարորդը ձեն չանում, մտացմ է երևի խմաց, ա, կչգիտի, չէ ասկամ ինչ ասում, սա նորից կրկնմ է, չէ ասկացար ինչ եմ ասմ, աղպետ ճան, ես տրամվայ այստից ուղիղ կշմյած ու ապարան։ Անգեր ճան ասմ է, հխար ես ու ավտոբուս չի որ կշմ, տրամվայ ասրեմ, գծեր ապետ, բանա, ինձ գիզմի չէ ատարջում, կշմյած թե չաս տրամվայացյան ժողովրդով բանով պայթվաստում եմ։ Դա տեսնել հնար չկա, վարորդը գասե ու դիմում է ժողովրդին, ասում է, ժողովրդը մեկը բարձացել է ու ստիպում է, որպեսզի ես տրամվայը քշեմ ապարան, ես հաստատ գիտեմ, որ ասեց կանի, որտեղ ասում է կպայթացնեմ տրամվայը, եկեք հիմա բրդելով ա, հարելով ա, մի կերպ ես տրամվայը հասցնենք ապարան, թե չէ վերջներս լավ չի։ Դու ժողովրդի գլուխը մտնես, ասանք բրդում են ու մինչև ապարան մի կերպ հասցնում տրամվայը, առավոտվա կողմեր արդեն հազիվ քրտնած հոգնած հասցնում են ապարան, ես ապարանցին իջնում է տրամվայ չուրը գալիս, ասում է, «Ժողովուրդ, հեմ փոսը տենում եք»։ Բոլորը վախեցած ասում են, «Տեսնում ենք, տեսնում ենք», ցավը տանում, ասում է, «Էրեգել մետրոյով եմ եկել»։ Ինչու եմ ես շատ պատմում ապարանցինից, որովհետև շատ սիրում եմ ապարանցինը և հատկապես շատ ինձ հարազատ է իրենց հումորը, իրենց դե մեր կամոյի ժողովրդի քյավարցիների, լեննականցիների, եզդիների, և երևի ապարանցիները ինձ թույլ են տվել, որպեսզի ես պատմեմ այս անեկդոտները, հատկապես ինձ երբեր տեսնում են, ասում են, «Նոր բան չկա մեր մասին, պատմի»։ Իմ լավ ընկերներն են, լավ բարեկամներ, օրինակ երկու ապարանցի ծովափով գնում են, տեսնում են մի ռուս աղջիկ ջրում խեղդվում է, գորմե «Պամագից է, պամագից է, պամագից է»։ Ես երկու ապարանցին լավ կերած խմած առողջ տղամարդ, գցվում են ջուր, ես աղջկան հանում, մի կես ժամ, մի ժամ արհեստական շնչառություն, մի կես ժամ, մի ժամ հետո ես աղջիկ աչքերը բացում է, տեսնում է, թե ովքեր են իրեն երկրորդ կյանք պարգևել, ովքեր են փրկել, թե մարդը մի ձևի շնորհակալություն հայտնի, նայում է սրանց աչքերին, նայում, ասում է, «Ռիբյատա, բաշոյ վամ սպասիբա, սպասիբա վամ բաշոյ, նո յա նի զնայու, շտո վամ ձենգի իլի տրուսի սնյաց»։ Ես ապարանցի կոսնե կուջոն, ողպոր պես ձենգի, ոտև նոյ օրոր ինվլոցյո է, երեխե կորորի մենձն մեն, ըտոնց ավարտել կո, ըտոնց ուսման տոլ կո, ըտոնց պսակել կո, ըտոնց ոժիտի հարց կո, ողպոր պես ձենգի։ Դե որ ձենքի չեք, ես աղջիկը հանում, բավականին փող է տալիս, սան կիսն են փողը, ուրախ ուրախ դնում գրպաններն ու գնում, երբ մի 15-20 քայլ հեռվանում են, ես մի ապարանցին մյուսին շուրը գալիս, ասում է, «Քադա Վալոդ, ուապե վայես ասկ քյոսար կծում բրնում եմ, չէ, ուապե մենք շատ էլ ճիշտ օրինք վերետ տրուսիկը չվերցինք, ուապե վայտը վսենց նոյն եմ, չէ, քյոսար ապես, էդ տրուսիկը վեշկու հոքրով կներ, ոչ էլ իմորը»։ Սևան Երևան երթուղիով մի մեքենա, Volga 24 մակնիշի մեքենա, սլանալով գալիս, հանկարծ մի մոտոցիկլետիստ երևի քյավարցի գալիս է, հավասարում սրան ու անցնում գնում, անցնում ահագին գնում, հետո ոնց է ստացվում, նորից էս մեքենան գալիս հավասարվում է էս մոտոցիկլետիստին, մոտոցիկլետիստը շուրը գալիս, ասում է, «Օրպե ջան, որ ես քեզ օբգուն էի անում, կարող ես հիշես հետևս մարդ կար նստած թե չէ»։ Ես մեքենայի վարորդն ասում է, «Ոնց որ չէ, որ ախոր անդերը պտիլեր, ինչ կոն հիշում եմ»։ Ուրեմն պապիկը թորնիկի ձեռքը բռնած, տանում է գազանանոց, կյանքում առաջին անգամ ես երեխան պետք է գազանանոց գնա, գազաններ տեսնել, ու ճանապարհին բացատրում է, թե ինչ է տեսնելու երեխան, «Էյ», ասում է, «Բալիկ ջան, չես պատկերացնի ինչ հետաքրքիր բան է գազանանոց, ինչքան սիրուն բան է, այդ ինչքան հեքիաթներում գազաններ կան, ինչքան մուլտիկներում դու նայել ես այն վագրերին, առյուսներին, աղվեսներին, գայլերին, ինչքան գազան ասես, փղերը, կապիկները կան գազանանոց, մեդ բոլորին հիմա տեսնելու ես»։ Հենց մտնեն գազանանոցից ներս, ես երեխան ասում է, «Պապիկ, պապիկ, է կապիկ, ա»։
Սմե որը բալիկ չէ, ակ չէ ծավը տանեմ, ենց տեղի կասիրն եմ։ Վեմ ապարանցին կաղաքից վերադարում է ապարան, պատնում են գերնեին, ասմ է, գյադ է նա գացին լիվրեմ, կաղաք գացինք են վերնի շոշ, չէ, վերնի շոշ չէ, վելատրը Ես անդեր կոշիկի շնորհն արծածվել էր ապեր, միջև կրացա կոշկեմ են անդեր թամբը դերին վերես։ Ընգերն ասնա հետո, ասնա, հետո վանա, մի կեպ հերոր տեղն ընգա։ Ապարանից մեկը գասի աշտարակ, բարեկամի տանը խնջույքի մասնակցելու քեֆ ուրախություն հասանիք, ուտում խմում ուրախանում այնպես է ստացվում, որ սա գիշերը պետք է գիշերի սրանց տանը, սա էլ կյանքում ոչ մի բանից այնքան չի վախենում, ինչքան թախտաբիթիներից, դե միանգամից էլ հասնել չի լինի, որովհետև դե անհարմար է, ոնց մարդուն ասես, ծերտունը թախտաբիթի կա, թե չէ, ասում մի քիչ հերվից կա, որ մարդիկ չվիրավերվեն ու իր արևին սկսում է հերվից գալ, ասում այ մարդ ասիշ դարա, ես իշ մարդկությունո, ես իշ գիտություն տեխնիկոյո, ես իշ ոյ մարդ մարդիկ տոլի սելու մետում ասմ են կոսմոս, անդիս իշտում են ներքև ետ կոսմոսում վերվերում, ինչ ասես տենում են, ինչ ասես լսում են, հազար տեսակ հետազոտություն բան իշտում են ներքև ետ իշ մարդիկ են ոյ մարդ, էլ Գագարին, էլ Գերման Տիտով, էլ Տիրեշկովա, էլ թոխտաբիտ, լսո ձետուն թոխտաբիտի չկա, Հանդեն աս մայքը դուշն չեն լի, ես որ դարնա, որ մեր տո թախտաբիտի լի, այսեքը կար, լավ էլ կար, բայց դե դեր մեր ծանեցինք, սա սատկեցին, գնացին, մենակ մեկ ինչ կայցանք, բրնենք այդ խետի չուստի թախտաբիտի էր, այդ ինչ ճարպիկ թախտաբիտի էր, մենակ դրան չկայցանք, բրնենք, են էլ վայտես սատկաց էլ, այդքան դեղին թախտաբիտի կդիմանան, հիմա ես յուրն էլ մտացմ է, ասենք թե, այդ մեկն էլ չի սատկել, ասենք թե, ուրեմ ես ամբողջ տան մեջ, էլ մարջկապի ֆրա ֆրա հատուկ գա ինձ կտնի ու ինձ կծի, մատե հերն էլ այցած, եթե այդ մեկն է, մենակ քնում եմ, ու հանգիստ քնում եմ, առավոտյան արտանում են ես տանտերը մոտենում է հյուրին, ասում է, բարեկամ, ոս քնեցիր, ապարանցին ասում է, ապեր, են կոս սոց մի հատը, որ մնացել էր, ասում է, հա, ասում է, ճիշտ է, սատկել էր, Այդ ծավը տանեմ, բայց դրա թաղմանը հոչ էին եք է, հոչ էին եք է։ Ուրեմն հերում էր բոլորի տնից տեղից հուղարկավորություն է, ուրեմ գնում է ամեն ինչ իր հունով, մարդիկ գնում են ձերքների վրա բռնած հանգուցյալին, հետևից հարազատները լաց լինելով, ամենավերջում երաժիշտները, իսկ ինչպես կարգն է ամենաառջևում գնում են մի երկու հոգի, որի ձերքերին բռնած է լինում հանգուցյալի նկարը, ու այսպես ամեն ինչ գնում է իր հունով, մարդիկ էլ կանգնած մայթերին, պատական մարդիկ լինում է, որ այսպես ուշադիր նայում են, հետաքրքրասեր մարդիկ, թե ինչ է կատարում, ով է, ինչ է, կարող է ծանոթ է, կամ կարող է մեջները ծանոթ մարդինի ժողովրդի, այսպես կանգնած նայում են, հանկարծ մեկը նկատում է, որ այդ որ ինչ որ անում են, ամեն ինչ տեղը տեղին է, այսինքն տանում են հանգուցյալին, հետևին հարազատներն են գնում, քայլելով ամենավերջում երաժիշտներ, բայց այն առաջի գնացողները, որ նկարը բռնած գնում են, ուշադիր սա, որ նայում է, տեսնում է, նկարի վրա մի մեծ աչք է նկարած, չի հասկանում, ես տեսանը շատ զարմանալի է թվում, նա մոտ եմ ես անցից մեկին, ասում է, ընկեր ջան, շատ կներես, բայց այդ ընչեք աչք նկարել, է, ասում է, ցավը տանեմ, հանգուցյալը աչքի բժիշկ էր, եր ասում է, ձեր տունը շիվի, լավա գինեկոլոգ չի եղել, Բռնաբանության դատ է գնում, ամենավերջում, երբ արդեն դատը ավարտված է լինում, դատավորը շուր է գալիս եւ հարցը ուղղում է դատից դուրս աղջկան. Ասում եմ, աղջիկ ջան, ձեզ որ բռնաբարում էին, դուք էքստազի մեջ էիք, ասում եմ, չէ, գարաժի մեջ. Ուրեմն ոնց է պատահում, մի օր կատուն ընկնում է մկան հետևից, ես մուկ իրեն ճղելով, պատրելով, վազելով գնում է լեզուն դուրս գցած շունչը կտրելով, ու մի անցք է մանգալից, որ մտնի մեջ ու դուրս չկա, որ փրկվի այդ կատվից, վերջը մի կերպ մի փոքրիկ անցք է գտնում, մտնում է ներսը, ու նոր հազիվ շունչը գայս է տեղը, և ասում է մի որոշ ժամանակ, ասում է գլուխս հանեմ հլը տեստեմ, կատուն տեղում է, թե ոչ, ես գլուխը հանում է տանցքից, տեսպե կատուն տեղում կանգնացքին, մտադրություն է չունի գնալ, ասում է, Եդու կարող ես այստեղ լուսաստենք, իսի ձևը, մտմա մեջ, մի կիչ ասմա նորից գլուխ անում, տեսմա կատում, դեցի մտադրությունը չունի գնալու, եսպես նայմ, ասմա, իրոս են չի լայմար, տունտեղ ունենք,
տելևիզոր ունենք, երեխեք ունենք, կանանք ստանեն, ինչի ձև էր, նորից մի քիչ ասնե գլուխանում է, տեսնե չէ, էլի կատուն կանգնած, ոչ ուզում է գնա, ոչ էլ մտադրություն ունի, անկախ իրանից մուկը սկսում է շաննման հաչալ, ես որ լսում է կատուն սարսափա հոչի փախտում, ու մուկ արդեն անցկից դուս է գալիս, ինքնավստահ այսպես նայում է կատվի հետևից, ասում է, արա դե լավ բան է, էլի օտար լեզու իմանալը. Ամուսիններ են, գիշերը քնածեն, հանկարծ ամուսինը երազում տեսնե, որ կինը իրեն դավաճանում է, երազում, վեր է թրչում ու հոչի ծեցում կնոջը, կծում քացու տակ, մի խփում, մի անպատվում, մի ծեցում, կինը աչքերը բացում է, սարսափած տեսնե, ամուսինը խփում է ու ծեց, բայց մարդ, ինչի ես խփում, ինչ աղել ասմա, տո լսի, շոշանտ էր, էդ որի մերազում ես տենց բաներ անում, բա քո երազում ինչ էր կանես։ Դե Հայաստանում ընդունված է, և ոչ միայն ընդունված է, իսկապես էլ այդպես է, բոլոր գիտեն, որ հումորի, ծիծաղի, երկիծանքի, հայրենիք ասեմ, թե ինչը հանքը, դա լեննականն է, հումորի մեծ մասը հիմնականում լեննականից են գալիս, քանի որ լեննականցիները բոլորիս հայտնի, թե ինչքան սուր ու համով մարդիկ են, ահա մարդիկ, որոնք նույնիսկ երկրաշարժից հետո հենց մյուս օրը սկսեցին կատակներ անել, այսինքն այդ մարդկանց ոչինչ երբեք չի ընկճի և մարդիկ միշտ հոգով հարուստ են, հզոր ու ուրախ, ահա ուրեմն երկրաշարժից մի քանի օր հետո, երբ ամեն ինչ դեռ փլված, փոշի, ոչ մի բան չի երևում, հանկարծ տեսնում են ժողովուրդը, որ մեկը, մի ռուս աղջկա, ասում են բլանձին կարճկա թևը մտած գնում են, ու սոխսել զարմացած տոնին, դու ասես, իս ինչ աղջիկ այս, որտեղից էս, ինչ է բան, հանկարծ մեկը չի դիմանում մեջներից համարձակ, ասում են, ո՞նես, դիք ո՞վ է, կադե ո՞վ է, ո՞վ է, ասում են, զզվծեր ինկելի, օգնություն է։ Երկու ուրեմն ընկեր են լինում, լեննական ու տոխմող աղամարդիկ, ու ուղղակի սրանք սովորություն են ունենում, որ շատ են հայհոյում, ու մի օր էլ նստած իրար կողքի ուտում խմում են, ասում են ծոհոնես, բայց գիտես ինչ կա, ուր բան տեղնին, շատ ենք էլի քֆուր քաֆարենում, արի ստուն վերջ տանք, ասում են մեր ճայները մեզնից ինչ պտի սովորեն, ոչ, արի արել էլ ոչ մի անգամ քֆուր չտանք, ու արի տես, ով որ հանգարց հայոյեց, ուրեմն $1000 մյուսին տալիս է, եղավ, ասմ եղավ, պայմանավոր մեն որոշվեմ, որ դրանց հետ ու էլ չեն հայոյելու, մի բաժակ էլ խմում են չհայոյելու, կնացը ու բաժանում են, ասմ մի քանի օր, էս սրանցից մեկը մյուսի պատշգամբի տակով, ասմ նա վերևից մի փոքր քարի կտոր է գցում էս ընկերոջ գլխին, սա գլուխը բարձրացնում է, որ հայոյ, ասմ դու ես, ու հանգարց տես մենքերը, հիշում է երեկվա երթումը, $1000 պատիժը, դու գանքը, նայմ ասում են, ոնես, լավ չես ենում, ու աստում գնում է, մյուս օրն է աստում սրան ստանտակով, սա ավելի մեծ քար է կծում գլխին, սա ասում է, դու ես գույն, տեսնելի ոնեսը, հիշում է $1000 դու գանքը, երդում ասում է, ոնես, հեչ լավ չես ենում, աստում է երորդ օր ոնեսը մի մեծ քար է կծում սրա գլխին, սա գլուխը բարձրացնում, ասում է, դու ոնես, դու էլ լավ չես ենում, մերը տեն լավ չի ենում, կնիկը տեն լավ չի ենում, ազգու տակը տեն լավ չեն ենում, ով ուներ չունես լավ չեն ենում։ Կիրովականցին ընկերոջը պատմում է, ասում է, օքե մատաղ, քաղաքումը մի մեծ հերթ էր մի խանութի դրան առաջ, ասի, ես ինչ է ծախում մատող, ասեց, հեչ, զիզի պիզի, հերթ կանգնեց եկավ, հերթս հասավ, ասեց, ինչ է կամենում, ասի, քուրիկ ջան, մի 400 զիզի, մի 400 էլ պիզի, սա փաթաթ ես տվեց, ես էլ փողը տվ իրան, բերիտուն բացեմ, տենամ, ու թնել պիզի ա տվել։ Հապարանցու տղան բանակից նամակ է ուղարկում, սրանք նամակը կարդում են բան, հետո տեսնում են նամակի մեջ են մի նկարը, ուրախ ուրախ բացում են, տեսնեն նկարը, ինչա տղեն փոխվել է, չաղացել են, իհարել է, թե ինչ բան, բացում տեսնեն ծառերա միայն, ծառեր, անտառ, բան չեն հասկանում, շուր են տալիս, հետևը գրածա, պապջան լավ են փոխկվե, չէ։ Շատ միամից, շատ նաիվ, շատ մաքուր, շատ պարզ մարդիկ են եղել հնում, հիմա էլ շատերը կան էլ հենց ապարանցիների մեջ էլ, ընդհանրապես մեր հայության մեջ էլ, ահա ապարանցի երկու կին,
Իմանում եմ, որ իրենց աղջիկը, մեկի աղջիկը, մյուսի հարսը, իմանում եմ, որ Երևանում, որ պարկացել հիվանդանոցում, լուր է տարածվում, որ իբր այդ աղջիկը մահացել է։ Ամուսինները գործի են, չեն կարող ամուսիններին գտնեն, նստում են ավտոբուս, գալիս հիվանդանոցը գտնեն, որ իբր գալիս են իրենց աղջկան տիրություն անեն, մահացած աղջկան։ Գալիս են, մտնում են հիվանդանոց, լացակումած աչքերով բան, դուրս է գալիս առանց առաջ քույրերից մեկ, ասում է. Ես ինչ եք լաց լինում, Մարիկ ջան, ես ինչ արեմ։ Է պալա ջան, մեր շուշոն ա մահացել, եկել եք մեր շուշոյի տան ենք, ասում է, որ շուշոն։ Է դեսիս գյուղի շուշոն, էլի մահացել եք ենք տան, Մարիկ ջան, ասում է, շուշոն չի մահացել, լավ էլի բալա ջան, մենք կատակելու սիրտ չունենք, մեր շուշոյի տվեք տան ենք, այ Մարիկ ջան, ասում է, չի մահացել, հենց նոր հետը խոսմի, բալա ջան, ասում է, դու մեր մերելը տուր է տակ, դու մետ ուզում ես խոսար, այ Մարիկ ջան, ասում է, շուշոն չի մահացել, ի՞նչ ուզում եք, որ դիտմամ մահանա, չեմ հասկանում, շուշոն կենթանիա, նոր հետը խոսմի, հիմա մի ռոպե իրան կանչեմ, հետը խոսացեք, գորմեն շուշո, շուշո, շուշոն դուս է գալիս, պատժգամբ, նայմ ես երկու ծնողներին, մորն ու կեսուրին, ասում ես խերել, ինչ եք եկել, ու ես երկուս ասեց ապշած աչքերով նայմ ես սրան, ասում են շուշո ջան, ազիզ ջան, լեզուները սել չի պետեցում ասեք, բայց պետք է ասեք, ուրեմ շուշո ջան, գյուղում տարածվել ա, որ չեմ կարում ասեմ, որ իբր դու ոմոն չեմ կարում ասեմ, դու ա սաղջի, չէ դու լավ ես, շուշո ջան, գյուղում տարածվել ա, որ դու իբր մերել ես, էդ ճիշտ ա, ոնց թե ճիշտ ա, այմամ ջան, հետերը կանգնած խոսում եմ, ասում եք էդ ճիշտ ա, բալա ջան, բա ունից կարանք տոշտի իմանանք, ալարկոտ, անհավես, հիվանդ մարդիկ են լինում, դրանք ասենք դիստրոֆիկներ են կոչվում, հիվանդ, ալարկոտ, ալարում են խոսեն, մի բան վերցնեն, մի բան ուտեն, այ եւ այսպիսի մեկը հիվանդանոցում պարկած բուժքույրը մոտենում ու ճաշ է բերում սրան, սա նայում է բուժքույրին, ասում է, սիստրա, այ սիստրա, այս ճաշը քանի հոգու համար ա, ասում եմ, ոնց թե քանի հոգու, մի հոգու համար ա, քանի հոգու համար դու լես, ասում եմ, բայց ճանճը ինչի այն հետ հավասար ուտում, այլն ուստիսի մի երկու դիստրոֆիկ կանգնած տաքսի են կանգնացնում փողոցում, պարզ է ինչպես կկանգնացնեն, հազիվ բերանը բացվելով, հազիվ խոսարով, ասում է, տաքսի, այն տաքսի, տաքսին գալիս մի փոքր են կողմ է կանգնում, սա շուր է գալիս ընկերոջն, ասում է, ես ապուշն էլ գնաց կանգնեց ընդեղ, որտեղ պտի իշնեին։ Որը մի ապարանցի մեկենա է լվանում, իր մեկենան, ու համարներից ա սկսում լվանալ, կողքից մեկ անցնում են գերնից, այլ ասում է, տն չես համարներից լվանում, ախար մեքենայի համարները ամենա վերջում են լվանում, այդ ցավը տանում, ասում է, այսօր 4 հատ ավտո լվացի, հասա համարներին, տենա մի ավտոն չի, տրանսպորտում կանգնած մի լավ, այնպես ուտող խմող տղա, հետևը մի շատ գեղեցիկ, շատ սիրունիկ աղջիկ է կանգնած, որին ինքը չի նկատել, հանկարծ այս աղջիկը կամած ձեռքով հրելով, հետևից ասում է, շատ կներեք, դուք ինչ տուն եք, սա շուր է գալիս, ասում է, ու տեսնում է ինչ աղջիկ է կանգնած, ասում է, քուր ջան, թե պետք ա իջնեմ, ցավը տանեմ, տրանսպորտում այնքան շատ են, որ մարդիկ արդեն իրար են կպել, էլ չեն կարողանում հազիվ, որ մեկը մեկի երեսին է շնչում, ոտքերը տրորելով իրար, ասես կամ ուրեմն մի տղամարդ էլ շատ տգեղ ձևով այսպես կպել է մի տիկնոջ, այս կինն էլ շատ նամուսով կին, անհարմար է զգում, վերջապես տգեղ է կպել, այս տղամարդ էլ չի դիմանում, ասում է, անհարմար չեք զգում, կողքի շուռ եկեք, այս տղամարդն ասում են, չի քուր ջան, խրծնում եմ, դարձալ տրանսպորտին է վերաբերում ես անեկդոտը, ասում են քան շատ են տրանսպորտում, որ արդեն մարդիկ իրար շալակ են թռել, տակին ուրեմ շատ նվազ, նիհար, հազի ոտքի վրա կանգնող մարդը, իսկ վրայնը կերած խմած մի մեծ փորով, լավ առողջ տղամարդ, այս տակին ինչքան կարա դիման, հազիվ ա պահում ուսերի վրա այդ մարդուն, էլ չի դիմանում, սեսպես գլուխը բարձրացնում, ասում է, հավեն ջան, ուր ես գնում, Սվերևին ասում է, քեզ ինչ, ասում է, վաչի մանամ, ուրեմ տանում, ես դին մի շատ գեղեցիկ մեքենա է առնում,
շատ հրաշալի մի մեկին ասում եմ, «Ոյ օխ միջանիս, ինչ ով դու ես, ինչից ով դու ես, մորուշկս իդ, մա սողջոնքս իրաս դիլի, մո, իսաց ես մտում եմ գյուղս թողտին անձով խդուն ինչ ով դու ես, միրդին կեզի, փողը տալիս է, տիրոչը ուրախանում պատատվում ապուրում են, հանկարծ տեն ասում եմ, բայց ես դե ախպեր, գիտես չէ, որ ես մեքենայի ղեկը, ռուլը աջ կողմն ասում, ոնց թե աջ կողմն, չիմ ուզում, ծովը տանեմ, չիմ ուզում, փողս տույտ ով դու ես, շատ շնորհակալ եմ, չիմ ուզում, հարասման չի համար, ի՞նչ տարվեցում, չիմ ուզում, իլ ապեր, ոնց թե արա ես առնեմ ուրիշը, քշի ծովը տանեմ. Քյավարցին, քյավարցին, գերոջ ասմե. Գետա վալոտ, դու սնիկերս կերել ես? Ոսմա խոա. Ոսմա բաունտի կերել ես? Ոսմա խոա. Ոսմա MMM կերել ես? Ոսմա խոա. Ոսմա դե պամպերս կերել ես? Ոսմա չի է. Ոպեր ոսմա չուտ ես. Իշ կոնորողկը կաշումա ջանը. Մի տարի ապարանում շատ ճանջեր են լցվում ու ապարանցիների համար շատ զարմանալի աթվում, հավաքում են իրար խառնում են գետո, ասում ախոր, ես սես բան հեչրել եմ մեր ապարան, ախոր վեր մեր կլիմոն ծրտոտո, չոն չի կարմար դես չիշտ նորություն էր, այն մարդ խա էդոյ ճանջեր նր շատ մունդար կենտոնի են, գինում ես, վարակ են տարածում, ինվեքցիա են տարածում, եկե ժորջա մի օր շապատորյա կանենք, ու ես ինչքան ճանջ կա, ապարանից քշենք հանենք դուրս. Եվ բոլորը հավաքվում են մի շապատոր, ինչքան տունը սրբիշներ ունեն, ադյալներ ունեն, չգիտեմ, ցամքոստեր ունեն, հավաքում գասեն, որպեսզի ես ամբողջ ճանճերին հանեն ապարանից դուրս։ Ու կպած սաղ ժորտով ճանճերին հանում են դուրս, կես գիշերին հոգնած, արդեն լրիվ քրտնած, վերադառնում են տուն ճանապարհին, մեկն ասում է. «Քադեք»։ Սաղ շուրեն կանի, «Բա ի՞նչ»։ «Որ ասում է, բա որ հետեկան»։ Լրնում կամուրջը պայթացնում են։ Ես դին կանչում է տղուն, ասում է, «Ուրեմն դու ինչ ես ու մեր դին քեզ փող վերցում ես, իդու միսին օյրոկոսո»։ Իրկու տոնց ես առնում Մոսկվա, իրկու տուդո, իրկու օբրատնո, հասկացար, լավ կրկնի, իրկու տուդո, իրկու օբրատնո։ Ասում է, «Խո, պապա ջան, փող վերկալում եմ, հատ կն մի քիչ հետո գաս»։ Ասում է, «Պապ ջան, կնոցի տոնսը ռա բերեցի, տուդա չկար 400 օբրատնի եմ բերել»։